Բարև ձեզ, Շառավի Ղակումբի տաղավարում այսօր հյուրընկալել ենք տարածքային կառավարման նախարարության տեղական ինքնակառավարման վարչության պետ Աշոտ Գիլյանին։ Շնորհակալություն, պարոն Գիլյան, իմ հրավերը ընդունելու համար։ Ես ուշ եմ։ Պարոն Գիլյան, 1 տարի առաջ մեկնարկեց համայնքների խոշորացման ծրագիրը եւ Տաթևը առաջին պիլոտային ծրագրերից մեկն էր։ Ինչպես է գնահատում արդյունքը, գոհ եք արդյոք թե ոչ։ Լինա, միայն Տաթևը չի, մենք 1 տարի առաջ ընդունել եղան Պետրվարի 14-ին, եթե չեմ սխալվում, Տաթև Դիլիջան Թումանյան համայնքներում եւ Սյունիքի մարզում Տաթև է, նաեւ Աշնանը, էլի Սյունիքի մարզում Գորիսը, Տերը, Մեվրին, Գորայքը խոշորացել է։ Կոնկրետ Տաթևի ընդհանուր առմամբ, եթե խոսում ենք խոշորացման արդյունքներից ընդհանուր առմամբ, իհարկե Գորին։ Կոնկրետ Տաթևի բարակային խոսում եմ, որոշակի թերացումներ ունենք, համայնքային իշխանությունները կարող են ավելի լավ անել, ավելի լավ արդյունքներ ունենալ, ցավոք չեն գնացել, բայց ընդհանուր առմամբ խոշորացումը դա դրական շարժապետները բերում, բերում են զարգացում համայնքին, բերում են մտածելակերպի փոփոխություն, բերում են միջազգային հավաքանում և լիքը այլ դրական բաներ։ Համայնքի բնակիչները մեծ մասամբ իրենք չեն ուզում այդ շոշափելի արդյունքը։ Ինչով է պայմանավորված դա, եթե դուք նկատում եք այդ դրական տեղաշարժը, բայց համայնքի բնակիչը դա չի կարողանում, իր համար տեսանելի չէ համենայն դեպս։ Դուք ճիշտ եք, ցավոք սրտի, որոշ տեղերում բնակիչները դեռ դա իրենց կասյուներից ավելի մոտից չեն զգում այդ հարաբերությունները, որտեղ էլի աշխատանքներ կանոնելու, հատկապես ընտրվածներ ընտրված իշխանությունների կողմից, հատկապես վարչական ղեկավարների կողմից, որոնք նշանակված են տվյալ բնակավայրերում, որտեղ բնակիչը պետք է իմանա ցավոք սրտի տեղյակ չի։ Այն ձեռքբերումները, որ այսօր կա, դրանք կարող բնակիչը տարեկան մեկ անգամ շփվել հարաբերության հետ, ինչը չի շփվում ու տեղյակ չի, բայց կարող են ավելի թափանցիկ ունել, կարող են ավելի բնակիչների բացատրել, օրինակ ես քիչ առաջ տեղ համայնքում էի, ուրեմն բնակիչները դուրս եմ եկել, շատ ընդհանրապես գողնակություն էին հայտնում, որ ես ռեֆորմը ինչ-որ բան ամենայն դեպս հույս է առաջացել մարդկանց մեջ։ Սովորական մարդիկ էին, ես դրսում հատական մոտեցեմ սուսել եմ դրանցը։ Ցավոք սրտի ամեն տեղ այդպես չի, որտեղ այդպես չի, ասում եմ, էլի կրկին և կրկին տեղական իշխանությունները պետք է որ ավելի թափանցիկ, ավելի մասնակցային իրենց որոշումները կայացնեն, որպեսզի բնակիչները տեղյակ լինեն։ Ինչի մասին է ռեֆորմը, ռեֆորմը ինչ է տալիս, ինչ ծառայություններ են մտել բնակավայր, ցավոք սրտի մեր բնակիչները չի գիտեն, որ ինձ ծառայությունները որ առաջ կոնկրետ Տաթևի պարագայում գնում էին Գորիսից էին օգտվում, այսօր իրենք կարող են իրենց բնակավայրից օգտվել, ցավոք սրտի չեն անում դա։ Համայնքի ղեկավարը, վարչական ղեկավարը, վարչական ղեկավարը ունի ոշտված օրենքով լիազորություններով եւ այդ լիազորությունները, այսինքն այն բոլոր լիազորությունները, ինչ որ նախին խոշորացված համայնքում համայնքի ղեկավարը ուներ, գրեթե այդ բոլոր լիազորությունները այսօր օրենքով տրված են վարչական ղեկավարին, այսինքն ինքը ուղղակի հայեցողական պաշտոն չի, դա օրենքով լիազորված մարմիննա, որը պետք է այդ բոլոր ծառայությունները, ինչ որ առաջ ինքը բնակչի մատուցում է, ելի պետք է շարունակի մատուցել։ Մենք պլյուս կոնկրետ Տաթևի օրինակով եթե խոսում ենք, ասում են Գորիսի միջամայքային միավորման են հողիարքի գլխարկի շտեմանանների վարումը, վերել ենք Տաթև, վերել ենք բոլոր բնակավայրերում, այդ կապը հաստատված է, այդ օգնությունը տրված այդ համակարգիչները կան կապ աշխատում են, ցավոք սրտի այդ ծառայությունները մեր վարչական ղեկավարները կենտրոնի հետ չեն կարողանում իրականացնել, որպեսզի բնակիչը հաշիշ բնակավայրում կամ Տաթև բնակավայրում չգահասնի շինուհայր, որևէ տեղեկանք ստանա, այլ տեղում ստանա։ Համայնքի բնակիչը ինչպես պետք է իրազեկվի, պարոն Գիլյան։ Համայնքի բնակիչը պետք է ինչպես է սովորաբար իրազեկվում։ Այսինքն համայնքների ղեկավարները, թափանցիկությունը, ծառայությունները ինչպես են ներկայացնում։ Կարող է, չէ՞, հանդիպել իր բնակիչների, բայց ինչի՞ է մը վարչական ղեկավար։ Ես իրենց ուղարկել եմ, օրինակ Տաթևի պարագայում, այսօր Տաթևի խորհրդակցությունն է եւ մենք այդ վերհանացինք, տեսանք, որ եթե ես մի ամիսը Տաթևի համայնքին ուղարկել եմ հատուկ մեթոդական ուղեցույց, որտեղ առանձին վեր են հանված վարչական ղեկավարի դիազորությունները, գործառույթները, համայնքի ղեկավարի գործառույթները, ավականի գործառույթները եւ աշխատակազմի գործառույթները։ Ցավոք սրտի ես այսօր ինձ համար պարզեցի, որ համայնքապետարանը, վարչական համայնքի ղեկավարը եւ քարտուղարը այդ խորհրդատվական նյութը ձեռնարկը, որ ես ուղարկել եմ, որպեսզի տան, չեն տվել մարդկանց, տեղյակ չեն։ Այդ վարչական ղեկավարները տեղյակ չեն։
Իհարկե իրանք չպետք է ասեմ, որ ես այդ ուղեցույցը իրենց համար բաժանեմ ու վարկեմ։ Իրանք ընտրված մարդիկ են եւ նշանակված մարդիկ են, որոնք բարի պետք է լինեն այդ օրենքին ծանոթանան։ Եթե այդ օրենքով աշխատում են, գոնե օրենքի դրույթներին պետք է ծանոթանան։ Մենք 17 թվականի հունվարի 1-ից նոր թիմ օրենքներ ընդունել բոլորովին նոր տրամաբանությամբ։ Ցավոք սրտի այդ օրենքը ոչ մի չի կարդացել։ Այսինքն հիմնական խնդիրը ավելի շատ գալիս է համայնքների ղեկավարներից եւ վարչական ղեկավարներից։ Այո, համոզված եմ ես, որտեղ որ ավելի ասես կառուցողական են, հետաքրքրված են։ Համոզված եմ, որտեղ ավելի հաջողության բան է, նշույլները ավելի արագ է եղել։ Որտեղ Տաթևի պարագայում դեռ այդ աշխատակազմի առումով ոնց որ թե մենք խնդիրներ ունենք, որ իրենք մտածեն, ես ասում եմ, ձեր խնդիրն է, ես Երևանից չպիտի գամ, ձեզ ասեմ, դու լավ չես աշխատում կամ վատ ես աշխատում կամ լավ ես աշխատում, դուք պետք է որոշեք, դուք տեսնեք, եթե բնակիչը դժգոհ, դուք լավ չեք աշխատում։ Մենք այսօր նաև այդ տեխնիկական միջոցները, որ Ամերիկայի կառավարության կողմից տրված է, հարկասու եկել արդեն, որ բնակիչների ծառայությունները մատուցելու, բնակիչները շուտով տեսնելու են այդ ամեն ինչը։ Բայց ասում եմ, ամենաառաջնահերթ այդ ինստիտուցիոնալ կարողություններն ու ինստիտուցիոնալ ձեռբերումներն են, որ մենք արել ենք, որը բնակիչը դրանից տեղյակ չի։ Ամենացավալին դա է։ Այդ կոմբայնը ի՞նչ էր թիմ, որ օգտակարը լինելու, բայց այն, որ մրցակցային ավականը լինելու, այն, որ իրենք պետք է իրենց բնակավայրում ծառայությունները ստանան, դրանից մեր բնակիչը տեղյակ չի։ Շատ ցավալի է, բայց հաստ։ Պարոն Գիլյան, ունեք արդյոք մնացած տարածաշրջաններում հաջողված օրինակ խոշորացված համայնքի, որը որ այս պահի դրությամբ որպես օրինակ կարող եք ցույց տալ, ներկայացնել եւ ասել, օրինակ, ես համայնքում այս մեխանիզմով է աշխատում։ Իհարկե, նույն ձեր շունիկի ես երկու օրինակ կարող եմ բերել, որտեղ այսօր ես հասը երեք մեղրի համայնքում էի հանդիպում աղել համայնքի ղեկավարի, վարչական ղեկավարների, ավականու աշխատակազմի քարտուղարի, այնտեղ տպավորությունը լեզու բայեր։ Նույնը տեղ համայքում, նույնը Տաթև համայքում։ Ամենավատը Տաթևն էր, երբ որ Տաթևը մի 7-8 ամիս ավելի շուտ է ընտրվել համայքի ղեկավարի ավականի ու ավելի շուտ են մտել ընթացքի մեջ։ Ցավոք սրտի, տպավորությունը Տաթևի ու նրանց այդ համատը չի կարելի։ Նրանց աշխատակազմերի ձևավորման է հենց սպահից ակնհայտ երևում է, որ իրենք ավելի ճիշտ ուղի են բռնել։ Երբ որ զրուցում ես մարդկանց հետ, տեսնում ես բարձրացված հարցերից, տեսնում ես, որ իրենք այդ աշխատակազմի կարողությունները լավ ուրիշ է, այդ մարդիկ օրենքին տեղյակ են, օրենքի թերություններ են ինձ արդեն ասում, բայց այստեղ հակառակն է, այստեղ օրենքին չեն կարդացել։ Ակնհայտ է, որ դեր ձեռբերումն ուրիշ։ Պարոն Գիլյան, կառավարման համակարգում ըստ էության համայնքների խոշորացումը ենթադրում էր նաև վարչական ռեսուրսի եւ ֆինանսական ռեսուրսների խնայողություն, եւ այդ խնայողությունները շատ ակային ծախսելու հնարավորություն։ Այս առումով արդյոք արդարացվում է համակարգը։ Էլի դա թողնված է, տեսեք, տեղական ինքնակառավարման ամենակարևոր սկզբունքը, որ համայնքը ինքն է որոշում, համայնքի ավականը եւ համայնքի ղեկավարը իրենք են որոշում։ Այսօր մենք նոր օրենքով նաեւ վարչական ղեկավարին, որպեսզի ամեն բնակավայրի ներկայացված դնի ավականը որոշմանը, վարչական ղեկավարին հնարավորություն տվել, որպեսզի ավականը նիստում ավականի օրակարգում հաշմացնի, որ առաջ չկա օրենքում, առաջ օրենքում միայն վարչական համայնքի ղեկավարը եւ ավականները, հիմա վարչական ղեկավարը այդ հնարավորությունը ունի, դա մենք օրենքով տվել ենք, բայց հիմա տեսեք, որպեսզի այդ արդյունավետությունը կամ նախքին համայնքներից հետո արդեն խոշորացված համայնքը, երբ որ համեմատում ենք տեղը, նորից օրինակը բերենք տեղ, մեղրի եւ Տաթև, Տաթևում այն բոլոր աշխատատեղերը նույն ձևով պահպանվել են, ոնց որ նախկինում կար առանձին։ Բան Մեղրիում կրճատվել են գրեթե 50%, չէ, մոտ 40%-ը կրճատվել են։ Հիմա դու կարող ասեք կրճատումը լավ չի, բայց կրճատումը խնայողությունն է, որ ծառայելու է նույն այդ համայնքի շահերին, բնակիչների շահերին։ Այդ արցու բանը, այդ կրճատումներից առաջացած գումարները որովհետև չի գնում համայնքում, բանում տեղում 60 նախքին 67 կարծեմ 67 աշխատակազմի քանակից այսօր 43-ն է մնացել։
Վերջերս մենք անդրադարձանք մի խնդրի, օրինակ Քարահունչ համայնքում, երբ որ համայնքը ունի բավականին լավ վերանորոգված մշակույթի տուն, գրադարան, երիտասարդական կենտրոն, հսկայական միջոցներ են ծախսվել, գույք ունեն վերանորոգվածը եւ ամբողջը ենթադրենք խոշորացման արդյունքում դռները փակվում են, այն դեպքում, երբ որ մարդիկ դժգոհում են, որ համայնքային միջոցառումներ չեն նախաձեռնվում կամ առհասարակ մշակութային կյանքը չի զարգանում։ Այդ ծառայությունները, որ դուք նշեցիք, մշակութի պալատ, չգիտեմ, երաշտական դպրոցի այլ կառույցները, որոնք Քարահունջում առաջ կա, որևէ մեկը խոշորացման դրամաբանության մեջ չի ենթադրել, որ այդ ծառայությունները պետք է փակվեն։ Դա նշանակում է, Գորիս համայնքում ինչ-որ մի բան լավ չի, ինչ-որ մի բան հավատքանին չի հասկացել, եթե այդ հաստիկները կրճատել են։ Հաստիկները կրճատել են միայն և միայն վերաբերում է համայնքապետարանի կառավարման ապարատին, վերաբերում է քարտուղարին, հաշվապային և աշխատակազմի հաստիկներին, որոնք կրկնվող են։ Իսկ այն հաստիկները, որոնք ծառայություն են մատուցում, դրանք չի վերաբերվում։ Եթե Գորիսում նման դեպք է Քարահունջում, ասենք մշակույթի պալատը փակվելա, դռները փակելա, դա Գորիսի ավականին որոշումն է եղել, որ կարծում եմ լավ որոշում չի։ Շատ հաճախ խոսում են նաև այն մասին, որ որքան եթե ավականին ըստ էության չի վարձատրվում, սա նաև շահագրգռվածության պակաս է բերում, այսինքն նույն ավականու անդամը ինչպես կարող է ուսումնասիրել, հետևողական լինել, եթե նա դրա համար չի վճարվում և հասարակական աշխատանք է։ Խոշորացումը ենթադրում էր արդյոք, որ ենթադրում է կամ գուցե ապագայում, որ իրապես սա կարող է լինել վարձատրվող աշխատանք, թե ոչ։ Չէ, խոշորացումը դա չի ենթադրում, տեսեք, կան սկզբունքներ, որ ասենք համայնքի ավականին դա ազգային ժողովի պատգամավոր չի, որ անընդհատ ռեժիմով ինքը օրենքներ ագրում ու անընդհատ վարչատրում է։ Համայնքի ավականին դա հասարակական գործունեություն է, եւ համայնքի ավականին օրենքով սահմանված բյուջեն պետք է ավականին նախատեսի, բյուջեն կարող է դրան ծախսերը փոխածել, այսինքն ավականին իր գործունեությունը փոխ, եթե ծախսերը անում իր դեպքում, դրանք միանշանակ պետք է համայնքի բյուջեից փոխածվեն։ Բայց վարձատրություն չի կարող լինել։ Մեր օրենքի գաղափարությունը ընդհանրապես տեղական ինքնակառավարման գաղափարախոսությունը միայն մեր երկրում չէ, ամբողջ աշխարհում այդպես ավականին չի վարձատրվում։ Իսկ արդյոք սա չի կարող լինել շահագրգռող միջոց, որ իրապես հետամուտ լինեն այդ խնդիրների ետևից գնան, եթե ուղղակի հասարակական սկզբունքով են աշխատում, գուցե եւ սա նաեւ կարող է պատճառ լինել, որ հետևողական չլինեն այդ նույն համայնքային խնդիրների վերաբերյալ։ Հետևողական լինելը բարձրացում չի, ինքը ավականի, երբ որ գնում ավականի, ինքը պետք է նախ իմանա ի սկզբանե պատկերացնի ավականի ինչ համար, ինքը ոչ գնում ընդեր ինչ-որ շահույթ ստանալու, ինքը գնում է որպեսի ճիշտ տեղակատարարը լինի, գնում է որպեսի թափանցիկ, գնում է որպեսի մասնակցային, իրան այդ բոլոր ավականում այդ ինստիտուցիոնալ հնարավորությունները օրենքով տրված է, ինքը պետք է բնակիչները չպի, բնակիչների գաղափարը բերի, եթե չի ուզում, թող չգնա, իրան ոչ մի չի ստիպում։ Այս ավականու գաղափարախոսությունը ռոճիկ ստանալը չի կամ շահույթ ստանալը չի։ Եվ դա բոլորովին խնդրում են չկապել շահագրգռվածության հետ։ Կան բազմաթիվ ավականներ, որոնք իրենց համայնքի շահերյանում պայքարում են, աշխատում են, ու հատկապես ես խոշորացման կենտրոնում ես տարբեր գյուղերում այդ ավականներին տեսել եմ։ Այդ Գուրայք փոքր համայնքում ձեր մարզից այլի մի ավականի ես վերջի քննարկման ժամանակ բարձրացավ, ինձ ասում է, պարոն Գուլյան, մենք ուզում ենք, որ մեզ համար հատուկ ինքը բան է կրթություն ստացած, բարձրագույն ստացած երիտասարդ տղա է, բայց ասում ենք, խնդրում ենք մեզ բյուջեների վերաբերյալ նաև փոքր սեմինար կազմակերպեք, որպեսզի ես ճիշտ հասկանամ բյուջեի մանրամասնությունները, որ մեր համայնքի ղեկավարը մեզ չխաբի, դա ձերբերում է արդեն։ Պարոն Գիլյան, բայց գաղտնիք չէ նաև, որ շատ դեպքերում իսկապես, երբ որ ավականին շատ լուրջ պարտավորություններ է կրում, նաև խոշորացած համայնքներում և ոչ միայն առհասարակ, ոչ ճիշտ մարդիկ են նաև հայտնվում ավականու կազմում, նկատի ունեմ, այսինքն գուցե եթե դա վարձատրությունը չէ, չափորոշիչները կարող են փոխվել, մարդիկ, ովքեր որ հասարակական կյանքում ավելի ակտիվ են, հետաքրքրված են, շահագրգիռ են, որտեղ մեր իրականության մեջ ավականու կազմում պակասում են այս տեսակ և ընդհանուր առմամբ այս հատկանիշներն ունեցող անդամները։ Լինա ջան, դուք ճիշտ եք, դրա համար մեր բնակիչները, մենք, ես ու դու, եթե ընտրում ենք ավականի, ընտրում ենք համայնքի ղեկավար, ուզում ենք ազգային ժողովի պատգամավոր, պետք է որոշակի չափորոշիչներից ելնելով ընտրենք։ Մենք ենք ընտրում իրենց, այդ ավականիներին համայնքի բնակիչներով ենք ընտրում, ովքեր են ընտրվում գուցե որոշակի առումով մեզ չի գոհացնում, բայց որևէ լծակ դրա վրա, դա ընտրությունն է, դա մարդ իրավունքը ընտրականը
իրավունք է։ Բայց ինչ մեխանիզմով կարելի է ավելի որպեսի որակը բարձրացնենք։ Մենք դրա համար խոշոր համակներ ունենք Գորիս համայնքի ավականին, արցանց հեռարձակում, եւ օրենքի ուժով մենք պարտադրվել ենք այսօր 17 թվական ուժերի մտածողներով, որ 10,000 եւ ավելի բնակիչ ունեցող բոլոր համայնքներում ավականին ստեղ պետք է արցանց հեռարձակում։ Ինչա հետոն դրանից, եւ որ այդ ավականին մեր բնակիչները նաև այդ կուլտուրան պետք է ձերբերեն, այդ արժեքային համակարգը, իրենց ավականին նիստերը որ գիտեն, տեսնեն, թե իրենց կողմից ընտրված ավականին ինչ հարցեր է բարձրացնում կամ բարձրացված հարցերի մասին ինչ կարծիք է հայտնում, հաջորդ անգամ պետք է ընտրություն կատարեն, արդյոք ճիշտ են արել, որ այդ ավականին ընտրել են։ Ուրիշ մեխանիզմներ, թափանցիկությունը, մասնակցայնությունը, դա մենք օրենքով նկարագրել ենք ու փորձում ենք լրացուցիչ ուրիշ լծակներով այդ բանին հասնենք, բայց այլ մեխանիզմ, որ ավականին պետքա լինի, չգիտեմ, ինչ ամենայնդեպս հələ աշխարհը չի ունենալ։ Խոշորացումը հնարավորություն են ձեռնում, որպեսզի լրացուցիչ ծառայություն համայնքում բնակիչների մատուցի։ Ինչի համար եմ դասում։ Եթե առաջ առանձին համայնքներ մանկապարտեզ չեն կարող իրականացնել, որը ամենա սկզբնական մինիմալ ծառայությունն է, որ կարող են բնակիչներին մատուցել։ Մենք օրինակներ ունենք, ես ուզում եմ օրինակ բերեմ։ Օրինակներ ունենք, օրինակ համայնքներ ունենք, որտեղ միջազգային դոնորների կողմից մանկապարտեզ է կառուցվել։ Դրի չափանիշներին համապատասխան։ Բայց ցավոք չէ, այդ մանկապարտեզը համայնքը, այդ փոքր համայնքը իր բյուջեով չի կարողանում մանկապարտեզը շահագործել։ Խոշորացված համայնքը, բացի մանկապարտեզ շահագործելուց, որտեղ խոշորացված համայնքի պարագայում այդ բանը բյուջեների կոնսոլիդացում են ու լրացուցիչ գումարներ առաջանում։ Բացի մանկապարտեզ կամ այլ ծառայություն մատուցելուց, նա լրացուցիչ գումարներ ունենում, որպեսզի կարողանա համաֆինանսավորման ձևով ծրագրեր ներգրավի։ Մենք ունենք բազմաթիվ համայնքներ, օրինակ Դիլիջանում մի շարք համայնքներ ունենք, որոնք խոշորացած են Դիլիջանը։ Այդ իֆատ կազմակերպությունը կա, որը պետական վարկով գազաֆիկացնում համայնքները։ Այդ համայնքներում, որտեղ 4-5 միլիոն դրամ պետք է համայնքը համաֆինանսավորում ունի, 3 միլիոն չունի այդ փողը։ Իսկ խոշորացման պարագայում անմիջապես խոշորացնելուց հետո այդ համաֆինանսավորման գումարները Դիլիջան համայնքի արդեն խոշորացված համայնքի բյուջեն այդ վճարումները կատարելա։ Դա լրացուցիչ հնարավորությունը համայնքին, խոշորացված համայնքին, որ ինքն ունի ավելի խոշոր հնարավորությունների, խոշոր բյուջե, ծրագրեր ներգրավել։ Միայն արտադրի չի ամբողջ ծրագիր ինքանի, կարող է համաֆինանսավորման միջոցով դիմել որևէ ծրագրի, ինքը լավ ծրագիր կազմել, նախաձեռնող լինի, գաղափար բերի եւ ինքը փող ստանա։ Այդ որ ասում են փող չկա, փող չկա, փող շատ կա, ուղղակի այդ փողը ներգրավելու համար պետք է գաղափար ունենալ, ծրագիր ունենալ։ Եվ այդ համաֆինանսավորման գումար ունենալ, ցավոք չէ, մեր մասնատված փոքր համայնքներում այդ գումարները չկա։ Շատ հետաքրքիր է, որ այո, իրապես համայնքները հիմնականում եւ դոտացիաների հաշվին եւ տեղական հարկերի եւ турքերի հաշվին են բյուջեն ձևավորում եւ նաեւ ծախսում են, բայց այդ բիզնես նախաձեռնությունների եւ այլնի հետ կապված, որքանով ազատ են եւ որքանով կարող են տեղական մակարդակում, գուցե նաեւ պարտադիր օրենք կարող է լինել, որ հենց սկսեն ծառայություններ մատուցել բիզնես։ Տեսեք, թե մեն նախին օրենքը, թե նոր օրենքը բոլորովին արգելող նորմեր չունի ընդհակառակը։ Մեր օրենքը թույլ է տալիս, որպեսզի համայնքը հիմնարկ ստեղծի, բաժնետիրական ընկերություն ստեղծի բիզնես դրամաբանությամբ եւ ինքը լինի 100% բաժնետոմսի հետերը կամ մասնավորի հետ համատեղ 50-50 կամ 30-70 բաժնետոմսերի մի մասը ինքն ունենով է շահույթը դա իրեն։ Մեր օրենքը այսօր այդ հնարավորությունը տալիս է։ Դրա համար հակավորը, որ նախաձեռնություններ ունեն համայնքից, այն որ դուք ասում եք, նախաձեռնությունը շատ կարևոր է։ Ցավոք սրտի մենք դեռ այդ նախադեպերը շատ քիչ են, ցավոք սրտի։ Այսինքն ամեն ինչը պետք է տեղերում սկսեն մոբիլիզացնեն, զարգացնեն ինքնակառավարման։ Ես չեմ կարող հասկանալ, ես չեմ կարող Երևանում նստած իմանալ, թե Տաթև համայնքի բրենդը որն է, Տաթև համայնքում ինչ բիզնես դրամաբանություն ստեղծել, որպեսզի աշխատատեղ ստեղծել։ Այդ Տաթևացիները գիտեն, չէ՞, իրենց մոտ ի՞նչն է կարիքը։ Ինչն է ավելի, ասես, արժեքավոր, ինչը կարող է լրացուցիչ ֆինանսներ բերել, ինչ կարող է լրացուցիչ աշխատատեղ ստեղծել, իրենք պետք է ունենան։ Իսկ համայնքը որքանով է մասնակցում ընդհանուր կառավարման գործընթացին ձեր գնահատմամբ։ Համայնքը, ասում եմ, օրենքը մեզ այդ հնարավորությունը տալիս է, համայնքը որպեսզի բաժնետոմսերը նաև ստեղծի բաժնետիրական ընկերություն, նաև համայնքը կարող է խրախուսել իր համայնքային բիզնեսին
տարբեր եղանակներով ընդհանրենք ուղի հատկացումանի, Եժան Հողտա, չգիտեմ, վրելերացի ճարտունություններ տա, դա համեքի հնարություններ, եթե բիզնեսը գալիս այդ համայք, ինքը բնականաբար աշխարհում դա ընդունված է, որպեսզի համայք այդ բիզնեսի հնարություն տա, չգիտեմ, երկու տարի հարկը արտոնություն տա, երկու տարի հարկը ազատի, այդ համայքը ավականին պետք է ինքը որոշի, դա փաստ է, որ խոշորացումը լավի է բերել, հակառակորդին մենք ունենանք մասնակված փոքր համայնքներ, իսկ մեր երկիրները այնքան հարուստ չէ, որպեսզի կարողանա բոլոր այդ համայնքներում բնակավայրերում ներդրումներ անել, ենթակառուցվածքներ անել, փողեր ներդնել, ինչ ենք խոշորացնում, ասեցի, որպեսզի այդ կարողությունները զարգանան, թե մարդկային գիտելիքային առումով, թե ֆինանսական, որպեսզի համայնքը ինքը նախաձեռնողությունն է վերցնի իր ձեռքը և ինքը ծրագրեր ներգրավի, դրա համար ենք Իսկ այդ գործում համայնքի բնակիչը ինչ անելիք ունի, պարոն Գիլյան։ Շատ անելիք ունի, համայնքի բնակիչը ամենաառաջին անելիքը, որ ճիշտ հավաքանի և համայնքի ղեկավարը ընտրի։ Մասնակից լինի իր հավաքանում նիստերին, հավաքանում նիստերը բաց է, եթե հատուկ դրամփակներ չեն անում, դա մասնակից լինի, տեսնի, այդ իր անտրված հավաքանուն, այսպես ասած, ամուրթանք տաճիկներ, հետևողական լինի, պահանջատեր լինի, հաշվետվություններ պահանջի, օրենքով համայնքի ղեկավարը տարեկան հաշվետվություններ պիտի հավաքանուն, հանրային լսումներ պետք է կազմակերպի, պիտի գնա այդ հանրային լսումների մասնակցի, քանի համայնքի բնակիչը պահանջատեր չի, ցավոք սրտի մեր բնակիչը պահանջատեր չի, ես չեմ ուզում ես մեղադրել, որտեղ տարիների ընթացքում իրենք ինչի պահանջատեր չեն, որտեղ իրենք ակնկալիքներ տեղական իշխանությունը ցավոք սրտի չունեն, որտեղ տեղական իշխանությունը տարիների ընթացքում որևէ լծակներ չունեցել, ծառայություններ չունեցել, ու իրենից որևէ սպասելիք մեր բնակիչը չունի։ Խոշորացման պարագայում այդ սպասելիքը պետք է ունենա, պետք է ավելի պահանջատեր լինի։ Քանի մեր բնակիչը պահանջատեր չի, մեր համայքը, համայքի իշխանությունը լավ չի աշխատում։ Շատ դեպքերում նաև համայնքի ղեկավարները հակված չեն, որ օրինակ համայնքի բյուջեները թափանցիկ լինեն, և արդյոք նման օրինակները չեն սահմանափակում համայնքի բնակչին, որ ինքը նաև պահանջատեր լինի, թե սա արդարացում չէ։ Չէ, տեսեք, օրենքը հնարավորություն տվել է բնակչին, որպեսզի ինքը բյուջեից տեղադրի, եթե նույնիսկ կայքով չի տեսնում, բանով չի տեսնում, գոնե առնվազն համայնքային որևէ տախտակի վրա բյուջեն թափանցված լինի, որ պետք է պահանջատեր լինեն, պահանջեն այդ բյուջեն տեսնեն, միանշանակ իրանք կարող են օրենքի ուժով դա ստանալ, որևէ համայնքի ղեկավար չի կարող մերժել, ու ես խնդրում եմ մեր բոլոր բնակիչներին, եթե նման մերժման են հանդիպում, ինձ դիմել, ես փորձեմ այդ բյուջեն հրապարակային ավելացնել, մենք օրենքով, այս նոր օրենքով գրել ենք, որ 3000 և ավելի բնակիչ ունեցող համայնքները արդեն այսօր բոլորը պետք է ունենան կայք, այդ կայքին պահանջներ պատրաստված որոշակի առումով, նաև հատկապես բյուջեի մասով, որ բյուջեն պետք է լինի հրապարակային, բյուջեն եթե հրապարակային չէ, այդ համայնքի ղեկավարը ինքը պետք է շարժված լինի բյուջեն հրապարակային անելու, որտեղ քանի դեռ իրենց միջոցները սահմանափակ են, իրենք պետք է բնակչին կարողանան բացատրել, ասեն, գիտեք ինչ, մենք օրինակ բազմաբնակավայր համայնք են, չէ՞, Տաթևի պարագայում, այսօր այդ խորհրդակցության ժամանակ ես ինչ պարզեցի, պաշտական ղեկավարից մեկը բարձրացավ, ասեց, դա սխալ է, ես ասեցի, ձեր որոշելիքն է, դուք եք որոշել, տենց անել, իրենք ինչ են որոշել, ենթադրենք ունեն ավել 20 միլիոն դրամ կամ 30 միլիոն, իրենք բոլոր բնակավայրերին, որպեսի որևէ մեկը չնեղանա, նախատեսել են ամեն մեկին, չգիտեմ, 1 միլիոն կամ 2 միլիոն, ու այդ 1 միլիոնով 2 միլիոնով որևէ բնակավայրում լիարժ բան չես կարող անել, այդ խոտ համայնքի, խոտ բնակավայրի վարչական ղեկավարը բարձրացավ, ասում է, պարոն Գիլյան, այդ փողերը փոշի անում են, ասեցի, ճիշտ եք ասում, դրա համար դուք պիտի կողմնորոշվեք, այս տարի 30 միլիոն է դնենք, չգիտեմ, հաշիշի ջրատարը կառուցենք, հաջորդ տարի խոտինը, հաջորդ տարի ձեր որոշելու խնդիրն է, դուք մտածել են, որ լավ բան են անում, հավասար բաժանեն այդ փողը, բայց փողը նպատակային չի, որևէ, այսպես ասած, ես շոշափելի արդյունք ենթակառուցված չեն կարողանում իրենք, կառուցեն, նորոգեն, վերանորոգեն, դրա համար իրենց որոշելու խնդիրն է, իրենք պետք է որոշեն։ Արգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ այսօր մեր հաղորդման հյուրն էր Աշոտ Գիլոյանը, տարածքային կառավարման նախարարության տեղական ինքնակառավարման վարչության բաժնի պետը։ Շնորհակալություն։